Ես տեսողության խնդիր ունեմ, բայց Թեև կարող է տարօրինակ թվալ, բանն այն է, որ երբեմն նույնիսկ լիարժեք տեսնող մարդիկ չեն նկատում այն, ինչ ես եմ տեսնում։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան։ Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Ես ներկայացնում եմ Կանաչ Հայաստան կուսակցությունը, քվեաթերթիկում համար 13։ Մեր կարգախոսն է՝ դեպի մաքուր օդ։ Մենք պայքարում ենք, որ մեր երեխաները վաղը մաքուր օդ ունենան։ Խնդրում ենք, ընտրեք մեր կուսակցությանը։ Կներեք, բայց ես կապ։ Մի վայրկյան, մի վայրկյան, հարգելի։ Առաջարկում եմ այս մի հատ վերցրեք, ձեզ պետք է։ Ինչ։ Ուրեմն ձեզ թվում է, որ ես գտնվում եմ սոցիալապես խոցելի խմբում, դուք կարող եք ինձ կաշառք առաջարկել, հա։ Ես ձեզ ասեմ, դուք իմացեք, ես ոչ ոքից կաշառք չեմ վերցնում, իմ ձայնը չի վաճառվում։ Ու ձեզ չթվա, որ խնդիր ունեցող անձը 2 կոպեկի համար պետք է իր ձայնը վաճառի։ Հաջողություն։ Ես ուզում, հեչ էի ուզես, այ քեզ բան, մենք իրանց փող տանք չուզեն, ջանգամ ուզեք, շառ են այ մարդ։